Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ծանոթներ եւ անծանոթներ։ Այս տեսանյութը պատրաստում եմ վերջին օրերի, ի պատասխան վերջին օրերի տարբեր լրատվամիջոցներով տարբեր ընկերական իմ ինձ ճանաչող մարդկանց համար, ովքեր հետաքրքրված են թե իմ ճակատագրով, թե ես ուր եմ, ինձ առևանգել են, արդյոք չեն առևանգել, ինչ է կատարվել։ Ես ուզում եմ այս տեսանյութով մի քանի հարցի պատասխան տալ եւ լավ, անցնենք միանգամից պատասխաններին։ Այո, ինձ բերմանային ենթարկել Երևան քաղաքի քնչական վարչությունը այդ օրը առավոտյան մեր տուն եկան խոզարկության։ Խոզարկությունը դեռ չսկսված, ես չեմ մասնակցել խոզարկությանը, ինձ տեղափոխեցին Երևան քաղաքի քնչական վարչություն։ Քնչական վարչությունում իմ հանդեպ եղավ շատ վատ վերաբերմունք, ինձ պահեցին դեռ մոտավորապես 11 ժամ, դրանից մոտ 8-9 ժամ եղել եմ ձեռնաշխտաներով, ձեռքերս ետևից գցած։ Ենթարկվել եմ ծեծի, ենթարկվել եմ հայհոյանքների, ենթարկվել եմ շանտաժի, սպառնալիքներ ընտանիքիս համար։ Ինձ ասել են, որ տնոջդ երև երեխայիդ դու այլևս չես տեսնելու, մեքենայակ գցի տակը, ձեր տունը կամ պաժար կընգնի գիշեր, ինչ-որ մի բան կպատահի ձեր տնեցիներին, որտև ձեզ ընտանիքով ենք վերացնելու։ Ուրեմն ասողը ոչ ավել, ոչ պակաս եղել է քնչական կոմիտեի ղեկավար Արգիշտի Քյարամյանը։ Արգիշտի Քյարամյանը ինձ հետ այդ օրը հանդիպել է 2 անգամ։ 2 հանդիպումների ընթացքում էլ ես խոշտանգվել եմ։ Խոշտանգվել եմ էլեկտրաշոկով, խոշտանգվել եմ ջուրը լցրել եմ վրաս եւ էլեկտրաշոկով տարբեր մարմնի հատվածներում սկսել են վառել։ Օրինակ այնպիսի հարվածներ փորիս, մեջքիս, այնպիսի հարվածներ չեն հասցրել, որոնք կապտուկ առաջացնեն, բայց իրանք էլեկտրաշոկով տանջալանքներ կտանքների էին ենթարկել։ Իմ վրա, օրինակ հիմա կա այստեղ հետք, չգիտեմ, սկսես երևում, ավելի ցույց եմ տալիս։ Այսօր ծա հետքերից մեկն է, օրինակ մարմնիս վրա, բայց շատ արտահայտիչ բաներ ես այն չեմ կարող, որտեվ մոտարապես անցել է մի շաբաթ, հա, երևի մոտ մի շաբաթ անցել է արդեն։ Դեռ դատաբժշկի չեմ, դատաբժշկի ուղղակի չունեմ։ Ինչա պատահել ընթացքում։ Ուրեմն նույն Արգիշտի Քյարամյանը, երբ ինձ ձեռնաշխտաներով ուղեկցեցին դեպի վարչության պետի կաբինետ, որտեղ եւ եկել էր Արգիշտի Քարամյանը, ես հիշեցնեմ, որ Արգիշտի Քարամյանը այլ հասցեում է աշխատում, ինքը ուղղակի այցելել էր Երևան քաղաքի քնչական կոմիտեի բաժին, որպեսզի հանդիպեր ինձ հետ։ Ինձ հետ հանդիպել է Արգիշտի Քարամյանը Ազատ Գևորգյանի կաբինետում։ Ուրեմն այդտեղ նախ մինչ այդ ինձ արդեն խոշտանգած վիճակում են մցրել իրենց մոտ։ Խոշտանգման ընթացքում շորերը արյունոտվել էին, արյունոտված շորերով մտել եմ իրենց մոտ, այդտեղ էլ խոշտանգվել եմ, ինձ գետնին գցած Արգիշտի Քյարամյանը կանգնած ոտքերիս, Ազատ Գևորգյանը էլեկտրաշոկով տարբեր մարմնիս հատվածներին ջուրը լցնում էր եւ էլեկտրաշոկով էլեկտրաշոկը միացնում էր մարմնիս։ Ինձանից արդեն այդ ժամանակ իմ առաջ պահանջներ էր դրվում, որ հենց այդ պահանջները եսպան ես չեմ ուզում ասեմ, որովհետև դա կարևոր է, որ եսպան չասվի, հիմա չասվի, դա կասվի անպայման։ Դա ես արդեն հատուկ նամակով ազգային անվտանգության տնօրենին, Նիկոլ Փաշինյանին, գլխավոր դատախազին, ՄԻՊ-ին իրանց դիմել եմ, այսինքն այն ինչ որ ես հիմա չեմ ուզում բացահայտեմ, դրանք ես բացահայտել եմ կոնֆիդենցիալ սխեմայով, դրանք բացահայտված են, ուղղակի հիմա ես չեմ ուզում այս տեսանյութը պատրաստելուց օգտագործել։ Ահա այդ օրվա խոշտանգումները տևեցին մոտ 11 ժամ, 11 ժամ հետո քննիչը օրվա ընթացքում արդեն որ գիտի ես արյունոտ եմ, գալիս է մեր տուն, կնոջիցս ասում է, որ Տիգրանը փոխնորդ է ուզում, որտեղ իրան կալանավորել, իրան ձերբակալելու ենք, որ մոտը փոխնորդ լինի, վաճ չզգա իրան, շոր փոխի, խնդրել է կնոջը շատ բարեհամբույր, խնդրում եմ ձեզ շորեր պատրաստեք, մենք տանենք, այսինքն տեսեք չեն զանգել կնոջս ասել շորեր բերեք, եկել են մեր տուն, կնոջս ասել են, որ Տիգրանը, հետ տեսեք ինչքան իմ մասին մտածում, Տիգրանը շորեր է ուզել, շորեր պատրաստեք, տանենք, Տիգրանը փոխվի վերաբերմունք։ Ահա
Կինը ստվել է նրան շորերս և բերեցին։ Բերեցին, ես այնպիսի վիճակում էի, որ դժվար էի շարժվում, չէի կարում բացարձակապես կրանալ, այսինքն փայտացած վիճակ և ամբողջ մարմինս թմրած։ Քննիչներից մեկը, որի անունը էլ էս պահին չեմ ասում, քննիչներից մեկը մոտենում է ինձ, ասում է գնանք դեպի տուալետ։ Ա, ներողություն չէ, ես ասում եմ տուալետ եմ ուզում, ինձ ուղեկցում են դեպի տուալետ։ Տուալետից դուրս գալուց քննիչը մոտենում է տուալետի դռանը, ես դեռ դուրս չեմ եկել։ Միջանցք հետո դուր էր տուալետ, մի փոքր հատված կար մինչև բուան տուալետ մտնելը, զուգարան մտնելը։ Ես դուրս եմ գալիս պատից բռնվելով, դռնից բռնված, մի կերպ կանգնած, արյունոտ, ինձ ասում է շորերդ փոխի։ Ասում ինչի համար փոխեմ։ Ասում է բանը, տանեցիները շոր են բերել, փոխի, որ սա կցենք քրեական գործին։ Ասում բա ես խոշտանգված եմ, ասում արյունոտ եմ, շորերը ինչի համար եք ուզում փոխենք։ Ասում բա հենց դրա համար, ասում սա կցենք քրեական գործին, որ քննություն տանենք շորերը, հիմա դու չես կարող հակած գնաս ձերբակալ ձպվը, ձերբակալվածների պահամանվար, հիմա չես կարող գնալ։ Ասում չէ, ես կուզեմ, որ ինձ դատաբժիշկ այցելի, իրան էլ հանձնեմ, ես հիմա ձեզ հանձնեմ, հետո ես չգիտեմ ես շորերը կլինեն թե չլինի։ Ամեն դեպքում շատ այս հատվածի վրա չծանրանամ, ես չեմ կարում դիմադրեմ, քննիչը անձամբ հանում է շալվարս, հանում է վերնահան շապիկս, տալիս է նոր շապիկ, տեսնում է ես չեմ կարում ձեռքերս բարձրացնեմ վերև, որ հագնեմ ինքին, օգնում է մի կերպ, հագցնում է շապիկս, մի ոտքս է բարձրացնում, հագցնում մյուս ոտքս, դայակ ինձ հագցնում է և ուղեկցողներին կանչում է, ասում արդեն ծպվը տարեք, բայց ես ժամանակ լինում եմ տապիչք, հողաթափերս հագցալ լինում, դրանք էլ են արյունոտված, քննիչը չի տեսել, մտքով չի անցել, չգիտեմ, բացաթողել, այդ պահը բացաթողել, իմ հագինը հողաթափերս արյունոտ, ինչա կատարվում հետո, հողաթափերով նստում եմ մեքենան ուղեկցողների, որ պետք է շարժվենք, ընդդեմից գոռում եմ, որ հենա մի շարժվեք, մի ոպե մարդ է գալիս։ Գալիս է գալիս է մեկ այլ քննիչ այդ պահին, ասում է հողաթափերը դել հանի։ Դա ես այդ պահին ուղեկցողների ձեռքին նայեցի, դա ուղիղ ժամը 10:30 էր։ 10:30-ի սահմաններում քննչական կոմիտեի օրինակ մուտքի մոտի տեսախցիկը դա արձանագրած կլինի, որ մեր մեքենան կանգնած է, քննիչ է մոտենում, իմ հողաթափերն է վերցնում, ինձ կոշիկներս է տալիս, նոր մենք շարժվում ենք։ Ինչ է ասածս, ինձնից վերցնում են շորերը, իսկ այնտեղ ձևակերպում են, որ ինձ նոր շորեր են տվել, իսկ իմ շորերը հանձնել են կնոջս։ Բայց կնոջս կինս շոր չի վերել, քննիչն է եկել մեր տնից տարել, իսկ կնոջս իմ շորերը որևէ մեկը չի վերադարձրել։ Այստեղ ես կուզենամ մի շատ կարևոր բանի մասին խոսել։ Քննչական կոմիտեում գործում է կայուն խումբ։ Խումբ, որը հանցավոր է։ Հանցավոր խումբ, որը կողարկված է պետական կառույցի կողով։ Քննչական մարմնում որևէ ինտելեկտուալ գործողություն չի կատարվել իմ հանդեպ։ Օրինակ, քննիչը չի նստել, թուղթ և գրիչը չի դրել, օրինակ ինչ-որ մի առերեսվողի չի բերել, կամ քննչական որևէ այլ գործողություն չի արել, որ ես հրաժարվեմ, չմասնակցեմ, իմ առաջ մեղադրանք չի դրել, ինձ ուղակի ծեծել է։ Ինձ ուղակի ծեծել է, խոշտանգել է, կտանքների է ենթարկել, էլեկտրաշոկով է խոշտանգել, այսինքն իմ հանդեպ արել է ամեն ինչ բացի քննչական գործողությունից։ Իսկ այդ օրը ֆիքսվել է, որ մենք որևէ քննչական գործողություն չեն կարել, միակ քննչական գործողությունը եղել է իմ ձերբակալության, ինձ խոզարկության, որ իմ մոտ որևէ բան չկա, և ինձ ձերբակալելու արձանագրությունները։ Այդ երկու փաստաթղթերի լրացնելուց բացի 11 ժամ գտնվելով քննչական կոմիտեի Երևան քաղաքի վարչությունում, ես որևէ քննչական գործողության չեմ մասնակցել, քննիչը չի պատրաստել այդպիսի քննչական գործողություն։ Բայց ամբողջ ընթացքում իմ հանդեպ եղել է և հոգեբանական, և ֆիզիկական, և էլեկտրաշոկ սարքով կտանքներ և խոշտանգումներ։ Այս պահին ես կուզենայի այսքանը ասել, չեմ ուզում ավելին ծավալվել, որովհետև սա կատարվածի 40%-ն է, 30-40%-ն է, կատարվել է շատ ավելին, քան ես ներկայացրեցի։ Մյուս մասը ես հիմա կպատրաստեմ, որը ուղղակի չեմ հրապարակի դեռ։ Ես հուսով եմ, որ պատկան մարմինները սրան կտան գնահատական։ Ի դեպ,
ասեմ մի բան, օրինակ որ ես ասում եմ, իմ շորերը արյունոտված են եւ փոխել են, դա այդ դրվագը ամենահեշտն է ապացուցել, ինչ շորով եմ մտել ես քնչական կոմիտե եւ ինչ շորով եմ դուրս եկել, կինս արդյոք կնոջս արդյոք կնոջից արդյոք վերցրել են իմ շորերը եւ արդյոք կնոջս վերադարձրել են իմ արյունոտված շորերը, այս դրվագը առանձնապես քննություն կատարելու բան չի պարունակում, ստեղ ոչ մի խնդիր չկա, կան տեսախցիկներ, ինչ որ մտա, ինչ որ դուրս եկա, իմ ասածը ճիշտ է, թե ճիշտ չի, ես մեկ, եւ երկրորդ, արդյոք քնչական կոմիտեի ղեկավարը ինձ խոշտանգել է, դա ոնց է ապացուցվելու, օրինակ ես ինչ գիտեմ, որ քնչական կոմիտեի ղեկավարը, ես սորակնա ինձ ծերբերման ենթակի դիտան ինչ որ քննիչի կաբինետ, ես որտեղ ես դիմանում, որ Արգիշտի Քարամյանը այդ օրը գտնվում է այդ շենքում ու հենց ինչ կաբինետում, ես կարող եմ նկարագրել Ազատ Գևորգյանի կաբինետի ողջ բույկը, ամեն ինչ կարող եմ նկարագրել, հանգստի սենյակը, որտեղ ինձ Արգիշտի Քարամյանն ու Ազատ Գևորգյանը ձեռքերով բռնել են եւ ինձ լուսամուտից ուզում էին քցեին, մանրամասն դետալներով կարող եմ նկարագրել ամբողջ, ես երբեք չեմ եղել այդ կաբինետում, բացի իմ խոշտանգման օր, ես կարող եմ այդ կաբինետի մասին ավելին ասել, կարծում եմ, քան Ազատ Գևորգյանն է տիրապետում իրականը, ամեն ինչ նայել եմ շատ ուրախ դիր այդ կաբինետում։